Скажите, Шура, пожалуйста, только честно. Сколько вам нужно денег для счастья? За полное счастье? Да. 6400. Ну ладно. Որքան գումարը պետք է երջանիկ լինելու համար, կամ արդյոք միայն գումարը բավարար է երջանկության համար, դուք ինչ ցուցիչները կչափեք երջանկությունը։ Երջանկությունը իմ կարծիքով այդ մի հատ պետ ժպիտը, որ մարդիկ իրար ժպտում են, ասենք կապ չունի, սիրահարված են, ուրախ են, տխուր են եւ այլն, իրանք ժպտում են։ Իմ կարծիքով երջանկությունը դա այն է, երբ մարդ ունի ամեն ինչ ու ոչ մի բանի կարիք չունի։ Օրինակ շրջապատված է իր սիրած մարդկանցով, զբաղվում է իր սիրելի գործով։ Ըստ ինձ երջանկությունը պահի զգացմունքա ու չի կարա լինի անվերջ կամ մի օրով թեկուս։ Ապրելակերպը լավ լի, դարդուցավ չունենաս, առաջը դիտված նպատակներից հասնես, դինա եղավ երջանիկ մարդ։ Ինքնաբավարարվածություն։ Որ մարդ լինի, որ քեզ սիրում ու միշտ պատժեշկա է անում, միշտ կողքդ կլինի ու դրանով դու երջանիկ միշտ կնես, եթե մեկը քեզ ապոռա է, պատժեշկա է։ Այո, շատ լավ։ Հին ասացված կասում է երջանիկա այն մարդը, որ առավոտը տնից դուրս աշտապում, աշխատանքի իր գունը աշխատանքից տուն։ Երևի երջանկությունն է նա, որ շրջապատում բոլորը քեզ սիրում են, դու էլ բոլորին սիրում։ Այդ առողջությունը։ Առողջությունն էլ անձնական երջանկությունն էլ սաղ իրար հետ այդ է կոմպլեքս։ Որևէ երկրի քաղաքացի ու բարեկեցությունը տնտեսագիտորեն չափելու հիմնական միջոցը մեկ շնչին ընկնող համախառն ազգային արդյունքն է։ Արժույթի միջազգային հիմնադրամի տվյալներով 2013 թվականին մեկ շնչին ընկնող ամենամեծ համախառն արդյունքը ունեցել է Կատարը՝ $146,000, տասնյակի եզրափակումը Ամերիկայի Միացյալ Նահանգների՝ $53,000. Որ այս երկրներում մարդիկ առավել բարեկեցիկ են ապրում, ոչ ոք չի կասկածում, բայց որքանով են բարեկեցիկ ապրող մարդիկ նաև երջանիկ։ Կա արդյոք երջանկությունը չափող ցուցիչ։ Կա համախառն ազգային երջանկություն։ Սա ոչ այնքան տնտեսագիտական, որքան փիլիսոփայական ցուցիչ է։ Եզրույթը շրջանառության մեջ է դրվել բուդդիստական Բութանում 1972 թվականին։ Դրա հիմքում ընկած է գաղափարը, որ մարդկային երջանկությունն ավելի կարևոր է, քան տնտեսական աճը, որ մարդու նյութական և հոգևոր աճը պետք է ներդաշնակ լինեն։ 2013 թվականին ՄԱԿ-ը հրապարակեց միջազգային մի շարք հեղինակավոր գիտնականների պատրաստած համախառն ազգային երջանկության զեկույցը։ Եթե համախառն ազգային արդյունքը չափում են քանակական ցուցանիշներով, ապա համախառն ազգային երջանկությունը չափում է որակական ցուցանիշներով, որոնց հիմքում կրկին քանակական տվյալներ են. տնտեսական ցուցանիշներ՝ շրջակա միջավայր, ֆիզիկական առողջություն, մտավոր առողջություն, աշխատանքի պայմաններ, սոցիալական պայմաններ, քաղաքական ազատություններ։ Ուշագրավ է, որ մեկ շնչին ընկնող ամենամեծ եկամուտ ունեցող երկրների տասնյակից միայն երկուսն են նաև երջանիկ երկրների տասնյակում՝ Նորվեգիան երկրորդ տեղում և Շվեյցարիան երրորդ տեղում։ Աշխարհի ամենաերջանիկ 10 երկրները հետևյալն են. առաջին Դանիա, երկրորդ Նորվեգիա, երրորդ Շվեյցարիա, չորրորդ Նիդերլանդներ, հինգերորդ Շվեդիա, վեցերորդ Կանադա, յոթերորդ Ֆինլանդիա, ութերորդ Ավստրիա, իններորդ Իսլանդիա, տասերորդ Ավստրալիա։ Համախառն ազգային երջանկության զեկույցի 156 երկրների շարքում Հայաստանը 128-րդն է։ Երջանկությունը սուբյեկտիվ է, փիլիսոփայական ընկալում է, բայց փաստ է, որ ազգային երջանկության զեկույցի առաջատար տասնյակը բոլորն են տնտեսապես զարգացած երկրներ են։